Ապրիլի 28-ին ժամը 14:25-ի սահմաններում ոստիկանության Նոր-Նորքի բաժնում մի տղամարդ հաղորդում է տվել, որ ժամեր առաջ բնակարանից գողացել են իր դրամապանակը, որի մեջ եղել է 370 000 դրամ։ Ոստիկանության Նոր-Նորքի քրեական հետախույզների ժամեր տևած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հանցագործությունը բացահայտվել է։ Կասկածյալի ինքնությունը պարզելուց հետո ոստիկանները բացատրական աշխատանք են իրականացրել նրա հետ։ Արդյունքում Գյումրիում ապրող 25-ամյա Արամ Գրիգորյանը դեպքի հաջորդ օրը ժամը 1-ի սահմաններում ներկայացել է ոստիկանության Նոր-Նորքի բաժին ու տվել խոստովանական բացատրություն։ Դեպքի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։